Եթե դուք քննարկումները հիշում եք, մի շարք օրեր էին հնչում տարբեր առաջարկություններ, սակայն բոլորի համար ընդունելի եղավ այս օրը, որը հավաքական օր է իր խորհրդով եւ շատ ճիշտ է, որ ազգային ժողովը հավանության արժանացրեց այս օրը եւ սրանով արդեն իսկ ունենք հստակ օր, որով արդեն հնարավորություն կա այստեղ հավաքված ծանոթները հարությունը միանշանակ այսօրվան ասում են սեպտեմբերի 27-ին ոչ այսօր, որտեղ այսօրը կապվում է նրանց որևէ ռազմական գործողության հետ։ Շնորհակալություն, այս օրը չի ընտրվել որպես ռազմական գործողություն։ Եթե դուք ուշադիր հետևել եք քննարկումներին եւ օրենքի ներկայացման հիմնավորումներին, ապա կտեսնեք, որ չի կապվել կոնկրետ որևէ ռազմական գործողության հետ։ Ավելի ընդգրկուն համընդհանուր, այսպես բոլոր հարցերը իմի բերված այդ տրամաբանությամբ է ընտրվել այսօրը, որովհետև եթե ընտրվեր սեպտեմբերի 27-ը, ապա կարող էր ընտրվել մեկ այլ, մենք Հայաստանի Հանրապետություն եւ առհասարակ Հայաստանը բազմաթիվ ռազմական գործողությունների, բազմաթիվ պատերազմների շրջան է ունեցել եւ հստակ ինչ-որ օր չի գրվել հիմքում։ Շնորհակալություն եմ հայտնում, շնորհակալություն եմ հայտնում։ Այստեղ ցույց տալու նաեւ ձեզ մոտենալ իրենց գործների շիրիմից։ Կարծում եմ, կներեք, մենք պետք է այդ տրամաբանությամբ չմոտենանք, որ նրանք բոլորը մեր եղբայրներն են եւ բոլորը, ես տարիքի բերումով իրավունք չունեմ ասել, բայց ավակները կասեն, որ բոլորի որդիներն են, ովքեր ընդունում են որպես իրենց հայրենիքի համար զոհվածների եւ գալիս են իրենց խոնարհումն ու հարգանքը բերելու։ Եվ շնորհակալություն։ Այսօր բոլոր պատերազմներում նահատակություն է, բայց Արցախի կանչը կոթողի մոտ ոչ մեկ ծաղիկներ ներողություն։ Հայեր չեն զոհվել 23 թվականին։ Ձեր հարցը ձեր դուրը եկավ։ Դուք ոչ մեկ ծաղիկներ չխոնարհեց Արցախի կանչը ես գնամ։ Հայեր չեն զոհվել 2023 թվականին, թե զոհել չեն։ Դուք տեսաք մենք որտեղ խոնարհեցինք։ Տեսաք մենք որտեղ խոնարհեցինք։ Արցախի կանչի մոտ չխոնարհվեց։ Ինչու՞։ Իսկ մենք ունենք նաև այլ հերոսներ։ Մենք այդտեղ էլ չխոնարհեցինք։ Այո, բայց մյուսները խոնարհել են։ Բոլոր գերեզմանների մոտ հնարավորություն չկա մոտենալու եւ խոնարհելու։ Դուք կոնկրետ Եռաբլուր զինվորական պանթեոնը իր հավաքականությամբ ունի հստակ հուշարձան, որտեղ եւ խոնարհվեց։ Ճանապարհ կտակ կապված մասնավորապես ջերմուկի սպասենք Ձեր հարցերը կրկնվող են եւ քանիցս պատասխանվել է, որ այդ բոլոր հարցերը, այդ հանրությանը հուզող հարցերը տրվել են եւ միանշանակ պատասխան են տրվել բոլոր պատասխանատուների կողմից, որ կա հանձնաժողով, որը զբաղվում է սահմանագծմամբ եւ սահմանազատմամբ եւ այդ հանձնաժողովի գործունեության արդյունքներով վերջնական հարցը լուծում ստանա։ Պարոն Սարգսյան, վերջին ասուլիսի ժամանակ Բաբիկյանը նշեց, որ կանայք պետք է համալրեն բանակում, նաև կանանց շարքերը։ Ձեր կանայք պատրաստվում են համալրել այդ շարքերը։ Դուք պատրաստվում եք համալրել։ Եթե իմ կինը ցանկանա, դուք ուշադիր չեք կարդում, թե օրենքները, թե ձեր տված հարցը։ Եթե դուք հիշում եք, այդ օրենքի նախագիծը եւ ընդունված օրենքը կոչվում է կամավոր պարտադիր, որի շուրջ նաեւ քննարկումներ ծավալվեցին, ինչ է նշանակում պարտադիր, եթե կա կամավոր, եթե իմ դուստրը կամ իմ քույրը ցանկություն հայտնի, ես միանշանակ կողջունեմ։ Եթե հայտնած լիներ, ես կասեի օրինակ իմ քույրը կամ դուստրը ծառայում է այսինչ զորամասում։ Եվ մեկ հարցել էլի ահազանգ կա, որ թույլ կտակ եկեղեցու դեմ կատարվող անընդհատ ահազանգեր եք ստանում, որոնք մեղմ ասած իրականությանը չեն համապատասխանում։ Ճնշումներ չկան հիմա գնդերեսների։ Թույլ կտակ ես գնամ։
չեք ահազանգ, այս կամեն գնդերեցի ճնշում եք, դուք չեք խնայի, հայշում են գնդերեսներ, որ այս նկատմամբ ճնշումներ են իրագործվել։ դուք գտակ մենք Պարոն Սարգսյան, վերջի շրջանում բանակում կարծես ինքնասպանությունների դեպքերը շատացել են։ ճիշտ Ինչով է սա։ հակառակն են, դա Վերջի մի քանի ամսում մի քանի դեպքի մասին ամեն դեպքում լսել ենք, պարոն Սարգսյան։ դուք ինչ լսում եք, հավատում եք, Լսում եք, այնուհետև դուք իսկ ինչու պաշտոնական հասնում։ բնի էջը նաև հրապարակել է, որ վերջին տարիներին ունենք դեպքերի նվազում եւ այդ հարցը չարչրկված հարց է եւ նաեւ պաշտպանության նախարարը վերջին օրը խորհուրդ տվեց քաղաքական գործիչներին եւ առհասարակ հասարակությանը եւ նաեւ ես լրագրողներին այդ կոչը կարող է հնչել, որ պետք չի այդ լուրերի տարածողը դառնալ եւ դժբախտությունների ու մահերի մունետիկը լինել։ Եթե չեմ սխալվում, պարոն Պապիկյանը հենց այդպես բնութագրեց, որովհետեւ նախորդ տարի ընդամենը ծառայության հետ կապված եղել է 6 մահվան դեպք։ Մնացած թիվը, որը ուռճացված ներկայացնում, դրանք սովորական կեսաբանական մահեր են, որոնք մարդիկ են, մեր հասարակության անդամներ են, որոնցից մեկը սրտամկանի ինֆարկտով, մյուսը մեկ այլ հիվանդության բերումով մահացել է։ Շուրջ 2 շաբաթ առաջ կանված ինքնասպանության հատվածի կարայով կապված Հնարավոր պարոն է Սարգսյան։ դեպքեր լինեն։ Չէ, նկատի ունեմ կալանավորվածը զինծառայող է, սպայ է, ով է։ Դա նախաքննական մարմնից։ Որովհետև օրեր առաջ մի բարի խորհուրդ տամ, էլի։ պատմում էր, որ այդ տղայի Մի օգտվեք իմ քաղաքավարությամբ։